immer favoriger Muradjan, ne? Mahatsel. U Zava Prezi. Moratsyan Matnabats, Ertakan, Gorchi, Genalu, Bajarov. U Kartume Marji Borsch. Ամեն մեկը, որ անձամբ ծանոթ է եղել, հետը իր հիշողությունները թողնի, որովհետև մեր պատմությունը էլիտար է, հերոսներ են նշանակվում մեծ մասը սուր, և մեր ճահելները նոր սերունդ է, հետո այդ պատմությունները գիտի ու անհետ կորում են իրական գործիչներ իրենց իրական կյանքով, գործունեությամբ. Դրա համար չարժի հեքիաթներ պատմել, արժի, որ յուրաքանչյուր մեկը իր փոքր պատառիկը հիշողությունների թողնի, հետո նրանք, ովքեր պատմությամբ են զբաղված, կհավաքեն այդ կտորները, ես ուզում եմ թողնել իմ անձնական հիշողությունները ի գրից, որից երևի ամենավառը երկու դեպք եմ ուզում առանձնացնեմ, մեկը Կալցո օպերացիայի ժամանակ, երբ սովետական միությունը գրավեց Արցախը ու Հայաստանի հյուսիս արևելյան մասը, այդ ժամանակ բազմաթիվ փոքր ջոկատներ կային ցրված տարածքում, որոնք եթե արդեն Կալցո օպերացիան ընթանում էր, որոնք եթե մնային կոչնչացվեին, Կալցոն անում էին, որ ոչնչացնեն, ու կարիք եղավ շտապ հանել այդ տղեկին ընդեղից, զինամթերքով, հետ քաշվելու, նոր բան անելու, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ հաբը զինաթափել էր այդ օրերին, բարոյազրկել էին հաբի զինվորներին, որ կրկող չտնի, ոնց որ հիմա երկրապահին են անում. Ու Իգոր Մուրադյանը թռավ ուղղաթիռով Լեոնիդ Ազգալդյանին ու ուրիշ ջոկատներ հանելու, ու ես հիշում եմ այդ օրը հերթապահության էի շտաբում Աշոտ Նավասարդյանի հետ, ու այդ խոսակցությունն եմ հիշում Իգրի հետ, որ ասում էր, օղակը փակվում է, Իգոր, այսօր վերջի օրն է, ով հասցրեց այսօր դուրս գալ, դուրս կգա, հետո ոչ ոք չի մնա, Իգրը եկավ, Իգրը զինվորական չէր, բայց կազմակերպեց բոլոր զինվորականների, որ ընկնում էին շրջափակման մեջ, այդ զինվորների այդ տեղից հեռանալը, այսօր բազում երեխա է ծնվել Հայաստանում, որոնք անգամ չգիտեն, որ իրենց հայրերը ողջ են Իգրի շնորհիվ, դրա համար իրենք ծնվել են, կյանքով են անգամ պարտական Իգոր Մուրադյանին, ուրիշներին էլ, բայց այսօր Իգրից ենք խոսում. Եվ միակ մարդը դրամանատարներից իր զինվորների հետ, որ չնայած հասցրին անգամ ուղղաթիռը, չեկավ, դա Լեոնիդ Ազգալդյանն էր, որը ասեց, որ ռուսը չի կարող իրեն պարտադրել իր հայրենիքից հեռանալ կամ տեղափոխվել մի տեղից մյուս տեղը, և մնաց շնորհիվ այն գաղտնի պահեսների, որ կես տարի անկախության բանակը սարքել էր տարբեր տեղերում, զինամթերքի ու սննդամթերքի պահեսներ, որոնց քարտեզը և ամբողջ տեղը իմացությունը գիտեր Լեոնիդը, որտեղ ինքն էր կազմակերպում, և նախատեսում էր, որ նման մի բան կլինի, եթե ընգնենք շրջափակման մեջ, ինչ-որ տեղեր պահած պահեսներ ունենանք ձորերում, սարերում, չորերում, զինամթերքի ու սննդամթերքի, և մի քանի ամիս դրա շնորհիվ մնացին ոչ միայն ողջ, այլ նաև ազատագրեցին հետո այդ մասը։ Սա լիվացինք ճայլներ ճան, Իգոր Մուրադյան։